Fortunai etam leat vutian jame iesanet carpetian nembereftes. Sahmer ghesucic tepchete reunacel loru marzi spitak karakum. Mai reier cu ierahaneri hedvarcov binegara numait nabervelen mahatat tepchi bolor în arabul mare masnere, Sarkis Gokhoryan reportajum. Spitak քաղաքի այգեստան փողոցի տներից մեկում հայտնաբերվել են 45-ամյա Մարինե Հովանիսյանի և նրա երկու դուստրերի 7 տարեկան Մանեի և 5 տարեկան Ցողիկ Ավետիսյանների դիերը։ Մայրը եղել է կախված վիճակում, երեխաները անկողնու մեջ նախնական տեղեկություններով խեղտամահ եղած։ Ոստիկաններից և քննիչներից բաղկացած ավելի քան 20 հոգանոց խումբը դեպքի վայրում փորձում է պարզել եղելությունը։ Մայնե Հովանիսյանը իր երկու երեխաների հետ սպիտակ տեղափոխվել է 1 տարի առաջ Հարթագյուղ համայնքից, սպիտակում բնակվում էին վարձով, կինը Հարթագյուղի դպրոցում քիմիայի ուսուցչուհի էր։ Հարևանության ապրողների խոսքով այսօր տարօրինակ ձայներ չեն լսել, քանի որ ընտանիքը ընդամենը 1 տարի էր ապրում այս հասցեում, առանձնապես շփում չեն ունեցել, ընտանիքի հետ կապված տարօրինակ ոչինչ չեն նկատել։ Չգիտեմ ցավը տանը, որ ասենք շփում մոխում չենք ունեցել, չգիտեմ։ Վերաբերվում հարցը։ Ես ստել եմ շնորհքով։ Ոստիկանության տեղեկությամբ կինը ամուսնալուծված է, այժմ սպիտակի քնչական բաժնում հարուցվում է քրեական գործ երկու երեխաների սպանության և կնոջ ինքնասպանության հասցնելու փաստով։ Ճշտվում է նաև տեղեկությունը, թե 45-ամյա կնոջ մայրը նույնպես տարիներ առաջ իր կյանքին վերջ է տվել կախվելու միջոցով։ Զորումարզային քնչական վարչության պետը ժամին ասաց, որ նախնական վարկածներ դեռևս չկան, հայտնի է միայն, որ կինը գրանցված է հոգենյարդաբանական դիսպանսերում։ Դեպքի վայրում և շրջակայքում կատարվում են անհետաձգելի քնչական գործողություններ, մահացածների հարազատների մասին տեղեկություններ չկան, դեռևս ոչ ոք դեպքի վայր չի այցելել։ Սարգիս Գոքորյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Ինչպես պաշտպանել լորվա անտառները եղևնիների սպանդից և ապօրինի ծառահատումներից և ինչպես ձեռք բերել ամանորյա բնական տոնածառ օրինական ճանապարհով, Գոհար Մովսիսյանն է փորձել ստանալ հարցերի պատասխանները։ Գուգարքի անտարտնտեսությունը Հայաստանի մեծ անտարտնտեսություններից է, զբաղեցնում է 16146 հեկտար անտարային տարածք, որից անտարածածկ տարածքը կազմում է շուրջ 9000 հեկտար։ Տնտեսությունը բաղկացած է 4 անտարպետությունից՝ Մարգահովտի, Խնձորուտի, Վանաձորի և Սպիտակի։ Այստեղ զարգացած է նաև տնկարանային տնտեսությունը, քանի որ անտարտնտեսությունը զբաղվում է անտարապատման մեծածավալ աշխատանքներով՝ տարեկան 200-ից 400 հեկտարի չափով, կախված ֆինանսական միջոցների ինձեռաց հնարավորությունից։ Այս նպատակով անտարտնտեսությունը համագործակցում է ինչպես տեղական, այնպես էլ միջազգային կազմակերպությունների հետ։ Մեծ ծավալների անտառներ ենք հիմնում, տնկարաններում մենք սերմից ստանում ենք տնկիներ, որը հետագայում տեղափոխում ենք տնկարքների, ուրեմն վայրեր, և այդ կերպ ստանում ենք անտառներ։ Յուրաքանչյուր անտառը հիմնելու համար և անտառ ստանալու համար, ուրեմն, առնվազն պահանջվում է 5 տարվա շատ բարդ, շատ մանրակրկիտ աշխատանք, մեծ չարչարանք, որ այդ անտառը վերածվի շատ թեքիչ լավ վիճակի անտառ, այսինքն ստանանք մոտավորապես 120-ից 150 սանտիմետր բարձրությամբ ծառերով անտառ։ Մենք այսօր ունենք մոտավորապես 200 հեկտար, որ աշխատանքները ընթացքի մեջ են, դրանք և 2 տարեկան և 1 տարեկան և 3 և 4 տարեկան անտառներ են, որոնք յուրաքանչյուր տարին նախատեսում է առանձնահատուկ խնամք։ Նորաստեղծ անտառներում համակցվում են լայնատերև ծառերը փշատերևների հետ, ավելի հաճախ տնկվում են այն ծառատեսակները, որոնք լավագույնս են հարմարվել լորվաբնաշխարհին ու բնակլիմայական պայմաններին։
Գուգարքի անտարտտեսությունում տարածված ծառատեսակներն են հաճարենին, թղկին, հացենին, բոխին, կաղնին և սոճենին։ Այն, որ վերջին տարիներին պայմանավորված գազի և էլեկտրաէներգիայի սակագների բարձրացման հետ ազգապնակչության մի մասը սկսել է որպես վառելանյութ օգտագործել փայտը, մեծացնում է ապօրինի անտառահատումների ռիսկը։ Նոր անտառներ տնկելուն զուգահեռ իրականացվում են նաև բազմամյա ծառերի հատման աշխատանքներ օրինական հատատեղերում։ Նպատակը երկուսն է՝ խնամել անտառը միաժամանակ գոյացած վառելափայտը օգնել կարիքավոր բնակչությանը։ Օրինական հատատեղերից օգտվելու համար անհրաժեշտ է դիմել գուգարքի անտարտտեսություն երկու շաբթից ուրբաթ աշխատանքային ժամերին։ Նոր անտառներ հիմնելուն զուգահեռ նաև մեր մեծ արդեն 30, 40, 50, 70 եւ այլ տարիներ ունեցող տարիք ունեցող անտառներում ուրեմն դնում ենք օրինական հատատեղեր, որը արվում է հետևյալ նպատակներով, եւ սանիտարական հատումների նպատակներով, եւ անցումային, եւ լուսավորություն ապահովելու համար։ Այսինքն անտառ տնկելուց մենք ուրեմն տնկում ենք անտառը, ծառերը, նոր շևերը շատ խիտ, սակայն երբ որ նրանք մեծանում են, նրանց արդեն պետք է լինում ավելի մեծ տարածություն, որպեսզի նրանք կարողանան ուրեմն մեծանան։ Եվ բնականաբար այդ ընթացքում նաեւ պատահում են նվազ ծառեր, ծուր ծառեր, թույլ ծառեր, որոնք թեքված են եւ այլ եւ այլն, դրանք մենք կարողանում ենք հատել։ Եվ օրինական պետական արժեքներով հնարավորություն ենք տալիս ազգաբնակչությանը ձեռք բերել։ Նաեւ հնարավորություն ենք տալիս ազգաբնակչությանը ձեռք բերել ուրեմն անվճար տոմսով թափուկ հավաքել անտառից։ Թափուկը շատ չէ, բայց ամեն դեպքում կարողանում ենք օգնել ազգաբնակչությանը եւ այդպիսով փորձում ենք լուծել նրանց ձմռան ջերմուսման հարցերը։ Այն վնասը, որ 90-ականներին հասցվեց Հայաստանի անտառներին, մինչ օրս չի վերականգնվել։ Ասել թե հիմա չկան ապօրինի անտառահատումներ, ճիշտ չի լինի, բայց որ դրանք հասցվել են նվազագույնի, արդեն իսկ մեծ ձեռքբերում է, ասում է Գուգարքի անտարտտեսության մասնաճյուղի տնօրենը։ Տարեսկզբից ապօրինի անտառահատման 3 դեպք է գրանցվել, իրականացնողները վարչական տույժի են ենթարկվել։ Արեն Աղապապյանի խոսքով անտառին վնաս հասցվում է ոչ միայն ապօրինի անտառահատումների, այլև անտառում կենդանիներին արածեցնելու, չթույլատրված որսի, 4 խոտածածկ տարածքները հրդեհելու եւ բազմաթիվ այլ միջոցներով։ Նվազեցրել ենք բոլոր ուրեմն ապօրինի անտառահատման երևույթներ, բայց այնուամենայնիվ դեպքեր տեղի են ունենում։ Բայց մեծ ծավալով, մեծ քանակությամբ նման դեպքեր չկան, որովհետև հսկողությունը շուրջօրյա է մեզ մոտ, շատ խիստ ենք վերաբերվում ապօրինի անտառհատողներին եւ օրենքով սահմանված կարգով նաեւ ուրեմն շատ ծանր կերպով են, այսինքն նախատեսված տուգանքները դրամական, ցանկացած բնակչի, ցանկացած ապօրինի անտառհատողի երևի թե ավելի ձեռնտու է օրինական կարգով ձեռք բերել վառելափայտ, քանի որ հետագայում, երբ որ ենթարկվում է վարչական տուժի, տուգանքի, շատ ավելի շատ են այդ գումարային ուրեմն վճարները կազմում, քան որ նա կարողանա գալ դուրս գրել, գնել օրինական և տանել։ Գաղտնիք չէ նաև, որ ամանորին ընդառաջ շատանում են հատկապես անտառից փշատերև ծառերի գողության դեպքերը։ Հաշվի առնելով ռիսկերը, նմանատիպ դեպքերը բացառելու նպատակով դեկտեմբերի 12-ից սկսած Հայանտար ՊՈԱԿ-ի բոլոր անտարտտեսություններում սահմանվել է շուրջօրյա վերահսկողություն։ Սակայն այս տարի բնակչության համար հնարավորություն է ստեղծվել օրինական ճանապարհով ձեռք բերել բնական սոճենիներ։ 1.5-ից 2.5 մետր բարձրություն ունեցող ծառի գինը սահմանված է ընդամենը 3600 դրամ, ներառյալ ավելացված արժեքի հարկը։ Ունենք ուղիղ 1130 հատ սոճենի տեսակի ծառ, որը զբաղեցնում է մոտ 2000 քառակուսի մետր տնկարանի տարածքից։ Հրավիրում եմ բոլոր գործարարներին, ֆիզիկական և իրավաբանական անձանց, կարող են գալ, դուրս գրել, ձեռք բերել և հետագայում խանութներում օրինական կարգով վաճառել այդ սոճենի տեսակի ծառերը։ Անտառը բնության ամենակարևոր հարստություններից մեկն է եւ լավ վերաբերմունքը հայրենի բնության նկատմամբ հայրենասիրության դրսևորում է, համոզված է Արեն Աղապապյանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Վանաձորն ազատվում է ձյան և սառույցի ճիրաններից, օգնության են հասել հարևան քաղաքները, քաղաք բերված տեխնիկան արդեն որոշակիորեն լուծել է խնդիրը, Հերմինե Յավրյանն է պատմում։
Շաբաթ գիշերն ըստ եղանակային կանխատեսումների սպասվում էր սառնամանի արկտիկական ցուրտոթային հոսանքների բուրըններ հոսքով ու հզոր անտիցիկլոնի արկայության պայմանավորված եղանակը պարզելու էր ջերմաստիճանը 8-ից 10 աստիճանով իջնելու էր մինչև -30-ից -35 աստիճանի։ Ելնելով քաղաքացիների անվտանգությունից Վանաձորի փողոցներում երթևեկության բնականոն ընթացքն ապահովելու ձնահեռացման և փողոցների աղով ու ավազով մշակման աշխատանքները պատշաճ կազմակերպելու նպատակով հարևան մարզից քաղաք էր բերվել համապատասխան լրացուցիչ տեխնիկա։ Գիշերվա և հաջորդ օրվա ընթացքում դյունից մաքրվեցին Վանաձորի Աղայան, Իսահակյան, Ուսանողական, Երևանյան, Ներսիսյան, Դեմիրճյան, Թումանյան, Մոսկովյան, Վարդանանց, Լուսավորիչ փողոցները և մի շարք այլ թաղամասեր։ Աշխատանքներին անձամբ տեղում հետևում էր քաղաքապետ Մամիկոն Ասլանյանը։ Ձյանժերտից մաքրվող ճանապարհները մշակվում էին աղով ու ավազով, սակայն հաշվի առնելով աննախադեպ ցածր ջերմաստիճանի հետևանքով առաջացած սառույցը, որը -5-ից ցածր ջերմաստիճանի պայմաններում չի հալվում անգամ աղից, Վանաձորի քաղաքապետի կարգադրությամբ քաղաքի ձմեռային պաշտպանությունն իրականացնող կազմակերպությունը ձեռք է բերել կարմիր ավազ, որը առավել արագ կլուծի փողոցներում գոյացած մերկասառույցի խնդիրը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Չարակման այս հատվածում մեկ մարզական լուր Վաչե Մատինյանից տեսանյութը պատմում է կարատե մարտարվեստում վանաձորցիների գրանցած հաջողությունների մասին։ Մոտ 8 տասնյակ ոսկե, 65 արծաթե և 110 բրոնզե մեդալ Վանաձորի կարատեդո ֆեդերացիան ամփոփեց 2016 թվականը։ Միջոցառման ընթացքում ցուցադրական ելույթներով հանդես եկան ֆեդերացիայի սաները, ովքեր իրենց հմտությունները ցուցադրեցին ներկաներին։ Գլխավոր հաջողությունը մեր այն էր, որ մենք այս տարի ունեինք Հայաստանի չեմպիոններ, միջազգային մրցաշարերում մենք շատ չեմպիոններ ունեցանք, տարին եզրափակեցին։ Վանաձորի կարատեդո ֆեդերացիան գործում է 2002 թվականից, մինչ օրս տվել է Հայաստանի, Եվրոպայի, աշխարհի և միջազգային մրցաշարերի բազմաթիվ չեմպիոններ և մրցանակակիրներ։ Ամփոփելով 2016-ը, ֆեդերացիայի նախագահ Արման Սարգսյանը տարվա ընթացքում առավել հաջողություններ գրանցած մարզիկներին 3 անվանակարգում պարգևատրեց պատվոգրերով և գավաթներով։ Պարգևատրումը առաջի, երկրորդ և երրորդ հորիզոնականից էր բաղկացած, որպեսզի բոլոր երեխաները ոգևորվեն և պարգևատրվեն, ավելի պատրաստված լինեն 17 թվականի մրցումներին։ Ներկայումս կարատեդո ֆեդերացիայում մարզվում է մոտ 100 մարզիկ։ Վերջիններիս համար մեծ ուրախություն էր, որ մարզաձևը 2016-ի օգոստոսից ճանաչվեց օլիմպիական, իսկ դեկտեմբերի 6-ին կարատե մարզաձևից օլիմպիական խաղերում կարող են մասնակցել նաև պատանիները, ինչը Վանաձորի կարատեդո ֆեդերացիայի համար այս տարվանից դարձել է նպատակ, որպեսզի մարզիկները Հայաստանի, Եվրոպայի և աշխարհի չեմպիոններից զատ լինեն նաև օլիմպիական չեմպիոններ։ Օլիմպիական ձևը ճանաչվում աշխարհահռչակ ոճերը 4 ոճ՝ շոտոկանը, գոջորուն, վադորուն և շիտոյրուն։ Ես հույս ունեմ, որ 2020 թվականին Հայաստանից, ինչու՞ չէ Վանաձորից կունենանք նաև օլիմպիական խաղերի մասնակիցներ։ Ֆեդերացիայի նախագահի խոսքով 2016-ին գրանցած հաջողությունները եկող տարում կկրկնապատկվեն։ 2017-ի փետրվարին մարզիկները Բուլղարիայում պետք է մասնակցեն Եվրոպայի առաջնությանը, իսկ մարտին Ռուսաստանում կմասնակցեն կանոն 2017 միջազգային մրցաշարին։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Ինչպիսին է լինելու եղանակային կանխատեսումները, քիչ հետո տեղեկացեք Էռն Անտոնյանից, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, մաղթում հաջողություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 20-ին սպասվում է առանց տեղումների եղանակ, քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կնվազի եւս 3 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 21 ցերեկը մինչև 7 աստիճան ցուրտ,
Այստեղ տեղտեղ կդիտվի մերկասարույց առանձնատեղումների եղանակը սպասվում։ Ալավերդիում գիշերական խատեսումը 11 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկի սյուն առավոտյան ժամերին կգրանցի 0 աստիճան։ Սպիտակում գիշերական խատեսումը 21 ցերեկը մինչև 8 աստիճան ցուրտ։ Օրվա երկրորդ հատվածում հնարավոր է քամուշ գնացում մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Ստեփանավարում գիշերական խատեսումը 11 ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ։ Այստեղ ևս կդիտվի առանձնատեղումների եղանակ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 14 աստիճան ցուրտ։ Այստեղ սնդիկի Սյուն առավոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան ցուրտ։ Թեպետ արևային եղանակը սպասվում և նույնը բավականին սառը կլինի։ Երևանում դեկտեմբերի 20-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը կանխատեսվում է 18 ցերեկը մինչև 8 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում կան դժվարանցանելի ավտոճարապարհներ։ Դժվարանցանելի են Վարդենյաց Լեռնանցքը, Սոտք Քարվաճար, Վանաձոր Դիլիջան, Վանաձոր Ստեփանավան Ալավերդի, Մարալիկ Լանջիկ, Մարալիկ Արթիկ ավտոճանապարհները։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտանելի կիրառման դեպքում։ Ռուսաստանի հատվածում կան 377 կուտակված բեռնատարներ։ Եղանակն այսօր այսպիսին էր, շուտացեք հաճախ, ցտեսություն։